Նոր բազմասերիանոց հեռուստասերիալ, որ անտարբեր չի թողնի ոչ մեկին։ Նրանք ունեն 12 տարվա անդունդ, որ բաժանում ու միևնույն ժամանակ կապում է նրանց։ Մի սխալ կայլ ու կհայտնվես անդունդում։ Բայց նրանց նպատակը անդունդը շրջանցելն է։ Ամեն նոր դժվարություն ու փորձություն գալիս է ստուգելու հաղթելու ցանկությունը։ Դու կամ հաղթող ես, կամ պարտվող։ Ռուբ, ես քեզ խնդրում եմ, որ ներես ինձ։ Միշտ կա ընտրություն։ Ես սիրում եմ քեզ, Ռուբ, ու միշտ սիրելու եմ։ Վերջին հայրիկը։